Հովիվն ու արքայադուստրը, լատիշական հեքիաթ։ Լինում է չի լինում մի կին։ Նրա բոլոր տղաները մի արհեստ էին սովորել։ Միայն ամենափոքրը լսել անգամ չէր ուզում ոչ մի արհեստի մասին։ Եթե չեմ կարող թագավոր դառնալ, ասում էր նա, ավելի լավ է ոչխար արածացնեմ։ Եվ ծնողները ստիպված ուղարկում են նրան ոչխար արածացնելու։ Իսկ թագավորը մի աղջիկ ուներ, վարդի կոկոնի պես սիրուն աղջիկ։ Ամեն օր կեսօրին նա անհետանում էր և ոչ ոք չէր իմանում, թե ուր է կորչում։ Թագավորը խոստանում է իր միակ աղջկան ու թագավորության կեսը տալ նրան, ով կկարողանա իմանալ, թե ուր է կորչում իր դուստրը։ Շատերն էին ցանկություն հայտնում հետևելու նրա աղջկան, բայց ոչ ոք դարձյալ չէր կարողանում իմանալ, թե նա ուր է կորչում։ Հենց որ կեսօր էր լինում, թագավորի աղջիկն ուղղակի աչքի առաջ չքվում էր, իսկ հետո նորից նույն տեղում հայտնվում։ Մի անգամ հովիվը արածացնում էր ոչխարներին ու սրինգ նվագում։ Նրա նվագից շուրջն ամեն ինչ զրնգում էր։ Հանկարծ մի ծերուկ է մոտենում նրան ու ասում. «Կեսօրին գնա բլրի գագաթը, վարդի թփի մոտ, այնտեղ մի մեծ քար կա, ուշադիր նայիր այդ քարին ու տես, թե ինչ կտեսնես»։ Ծերուկը գնում է։ Հովիվը ոչխարներին իրար գլխի է հավաքում, իսկ ինքը բարձրանում է բլրի գագաթը։ Ինչպես որ ասել էր ծերուկը, նա այնտեղ տեսնում է վարդի մի թուփ ու մի քար։ Հովիվը թաքնվում է թփերի մեջ ու աչքերը գամում քարի։ Կեսօրին մեկ էլ տեսնում է, քարի մոտ հայտնվում է մի գեղեցկուհի աղջիկ, տեղից բարձրացնում է քարը և մտնում քարի տակի փոսի մեջ։ Մի ժամից ավելի է անցնում։ Քարը նորից է տեղից բարձրանում, աղջիկը դուրս է գալիս փոսից, քարը դնում տեղը և անհետանում։ Հովիվը դա տեսնում է ու մտածում, սա ով կարող է լինել։ Հետո վերադառնում է իր ոչխարների մոտ։ Մյուս օրը կեսօրին նա նորից է բարձրանում բլուրը և թաքնվում թփերի մեջ։ Կեսօրին քարի մոտ նորից հայտնվում է գեղեցկուհին, քարը բարձրացնում է և մտնում նրա տակ։ Հովիվը մի քիչ սպասում է ու ինքն էլ է գնում նրա ետևից։ Քարի մոտից մի արահետ էր սկսվում, իսկ արահետի եզրին կանգնած էին արծաթե, ոսկե և ալմաստե տերևներով գեղեցիկ ծառեր։ Հովիվը սկսում է հետևել գեղեցկուհուն, թաքնվելով արահետի եզրերի ծառերի ետևում։ Շուտով նրանք հասնում են մի մեծ մարգագետնի, ուր ծաղիկները շողշողում էին երկնքի աստղերի պես։ Հովիվը թաքնվում է մարգագետնի ծայրի արծաթե ծառերի ետևում և սպասում, թե աղջիկն ինչ պիտի անի։ Ու հենց որ աղջիկը ոտք է դնում մարգագետնին, նրան դիմավորելու են շտապում իր նման գեղեցկուհիներ։ «Բարև արքայադուստր», ասում են նրանք, «քո հետևից որևէ մեկը հո չի եկել»։ Գեղեցկուհին, իսկ դա հենց նույն արքայադուստրն էր, շուրջն է նայում և հանգստացնում նրանց։ «Մի վախեցեք, քույրիկներ, մենք դեռ երկար ժամանակ միասին կլինենք։ Չնայած որ հայրս խոստացել է ինձ տալ նրան, ով իրեն կասի, թե ես ուր եմ գնում ամեն օր կեսօրին, ոչ ոք ոչ մի բան չի կարող ասել, քանի որ ոչ ոք չի կարող ինձ հսկել։ Տես, ուշադիր եղիր, եթե ուզում ես մեր ընկերուհին մնալ»։ Աղջիկներն իրար ձեռք են բռնում, դուրս են գալիս մարգագետնի մեջտեղը և սկսում աստղիկ ծաղիկներից պսակներ հյուսել։ Իսկ թե ինչի մասին էին նրանք խոսում, թփերի մեջ թաքնված հովիվը չէր կարող լսել։ Աղջիկները մի քիչ էլ նստեցին, հետո վեր կացան։ Պսակները վերցրած նրանք գնացին մարգագետնի միջով, իսկ արքայադուստրը արահետով գնաց դեպի քարը, այն բարձրացրեց տեղից, դուրս եկավ ու անհետացավ։ Հովիվը սպասեց մինչև այդ ամենը հանդարտվի
հետո մի ճյուղ կտրեց արծաթե, ոսկե եւ ալմաստե ծառերից ու դուրս եկավ փոսից։ Երեկոյան նա ոչխարներին տուն է քշում եւ ասում. Ես այլևս ոչխար չեմ արածացնելու։ Ես սովորեցի թագավոր դառնալ։ Բոլորը ծիծաղում են նրա վրա, մտածելով, որ ցնդել է։ Բայց մյուս օրը առավոտ վաղ նա գնում է թագավորի մոտ եւ ասում. Դու կտաս ինձ աղջկատ, եթե ասեմ, թե նա որտեղ է ամեն օր անհետանում։ Դե որ խոստացել եմ, ուրեմն խոսքիս տերն եմ, պատասխանում է թագավորը։ Միայն թե դու հաստատ գիտես տեղը։ Կանչում են արքայադստերը։ Իսկ հովիվը հարցնում է նրան. Դու ինձ կեսօրին չես տանի լեռնային մարգագետին։ Արքայադուստրը կարմրում է. Ո՞ր մարգագետին։ Դե այն մարգագետինը, ուր ծաղկում են աստղիկ ծաղիկները, որոնցից գեղեցկուհի աղջիկները պսակ են հյուսում, ուր արահետի եզրերին աճում են ալմաստե, ոսկե եւ արծաթե ծառեր։ Եվ հովիվը պարկից հանում է ճյուղերը եւ ցույց տալիս աղջկան։ Լաց է լինում արքայադուստրը։ Հովիվը բացել էր գաղտնիքը, ու ինքը այլևս չի կարող գնալ իր քույրիկների մոտ։ Ու այդպես էլ արքայադուստրը ստիպված է լինում ամուսնանալ հովվի հետ։ Եվ հովիվը իսկապես դառնում է թագավոր։